Բարև ձեզ ժողովուրդ ջան, ձեզ կրկին ես եմ Նարեկը, և ինչպես տեսնում եք, ես սարքել եմ այսպիսի պլոսկիմիր և իմ դիմաց կան 3 հատ սնդուկներ և այսօր ես նորից կսարքեմ ժողովուրդ ջան գյուղ 10 վայրկյանով, 1 րոպեով և 5 րոպեով և ժողովուրդ ջան իմ դիմաց հիմա պատրաստ է տայմերը և մենք կարող ենք սկսել և գնալ ժողովուրդ ջան, պես արագ-արագ դնեմ, որ հասցնեմ։ Ճիշտ է, մի քիչ վատ է դառնալու, որովհետև 10 վայրկյանը շատ քիչ է, բայց փորձենք ինչ-որ մի գյուղ սարքենք և ժողովուրդ ջան այսպես և այսպիսի տուն դարձավ։ Եվ ժողովուրդ ջան կարող եք գնահատել, ինչպես տեսնում եք, տայմերը ձենը եկավ և այսպիսի տուն դարձավ։ Ճիշտ ասած, այսքան էլ լավ չի դարձել, որովհետև 10 վայրկյանանոց տուն է, բայց ժողովուրդ ջան հիմա գնում ենք սարքելու տուն 1 րոպեով։ Եվ ժողովուրդ ջան հիմա էլ սարքում ենք գյուղ 1 րոպեով, իմ դիմաց հիմա նորից պատրաստ է տայմերը և կարող ենք սկսել և ինչպես տեսնում եք, ես պետքական բաները արդեն վերցրել եմ և մենք կարող ենք սկսել։ Այս տունն էլ է լինելու այս տան նման մի քիչ փոքր, բայց արդեն մի քիչ գեղեցիկ է լինելու և ժողովուրդ ջան գնաց։ Այսպես անենք, որ հասցնենք, ժողովուրդ ջան պետք է արագ անենք, որ ամեն ինչ հասցնենք։ Այսպես արագ անենք և ժողովուրդ ջան մյուս վիդեոյի տակ, երբ ես սարքում եմ տուն, դուք հավաքել եք 14 լայք և ես ուղղակի չկարողացա չնկարել երկրորդ մասը և հիմա ես նկարում եմ ժողովուրդ ջան։ Անպայման դրեք լիքը լայքեր, որ եթե ուզում եք նկարեմ այս վիդեոյի նորից երրորդ մասը, այն ժամանակ ես հետո կսարքեմ արդեն ուրիշ բան, գյուղ չեմ սարքելու, այսպես անենք և այսպես, և այսպես դարձավ։ Ժողովուրդ ջան, և 32 վայրկյան մնաց, այսպես արագ-արագ պետք է անենք, այսպես արագ-արագ դնենք, որ հասցնենք ամեն ինչ անենք։ Ժողովուրդ ջան, 22 վայրկյան մնաց, 22 վայրկյան։ Այստեղ դնելու ենք ֆակելը, այստեղ սա և դնելու ենք սունդուկը։ Եվ ժողովուրդ ջան կարող եք գնահատել կոմենտներում, դեռ 14 վայրկյան ունենք և ժողովուրդ ջան կարող ենք այսպես անել։ Այո, այսպես մի քիչ գեղեցիկ կլինի, կարող ենք այսպես անել։ Եվ ժողովուրդ ջան այսպիսի սիրուն տուն դարձավ։ Չէ, ժողովուրդ ջան, ավելի լավ է այս բաները քաշենք, մի քիչ գեշ է այսպես, դեռ ժողովուրդ ջան և վերջ։ Այսպես տեսնում եք ձայնը լսեցիք, բայց այս բաները ժողովուրդ ջան պետք է ջարդենք, որովհետև այսպես մի քիչ գեշ է, և ժողովուրդ ջան այսպես ենք թողելու այս տունը։ Կոմենտներում նորից կարող եք գնահատել, ինչպես է դարձել։ Ժողովուրդ ջան այս տունը մի քիչ այս տնից ասեք, որ ավելի սիրուն է, և ժողովուրդ ջան 1-ից 10 բալային համակարգով կգնահատեք։ Իսկ հիմա ժողովուրդ ջան գնացինք սարքելու տուն, այսինքն գյուղ ժողովուրդ ջան 5 րոպեով։ Եվ ժողովուրդ ջան հիմա սարքում ենք գյուղ 10 վայրկյան։ Եվ հիմա ժողովուրդ ջան սարքելու ենք տուն 5 րոպեով։ Հիմա իմ մոտ տայմերը պատրաստ է և կարող ենք սկսել։ Եվ ժողովուրդ ջան հիմա տայմերը և գնաց ժողովուրդ ջան։ Այսպես տայմերը պատրաստ է և կարող ենք սկսել։ Այս տունը արդեն այսպես ենք անելու, մնացած տների նման ենք անելու, բայց այս գյուղը արդեն մի քիչ մի քանի հատ տուն ենք ավելացնելու, որովհետև այս մնացած տները չի հերիքել րոպեն, որ նորմալ տուն սարքեմ և մի քանի հատ տուն դառնա։ Ժողովուրդ ջան հիմա էլ այսպես բաներ ենք դնում այստեղ։ Եվ ժողովուրդ ջան ինձ մի քիչ չի հերիքում, որպեսզի դառնամ 50 բաժանորդ, անպայման բաժանորդագրվեք, որպեսզի դառնամ 50 բաժանորդ, որովհետև ես ուզում եմ մինչև տարվա վերջը մենք դառնանք 50 բաժանորդ։ Անպայման բաժանորդագրվեք, որպեսզի դառնամ 50 բաժանորդ։ Այստեղ այսպես անենք, հայելիներն էլ դնենք ժողովուրդ ջան, այստեղ դնելու ենք ֆակելը, սա և սունդուկը։ Իհարկե դնելու ենք դուռը ժողովուրդ ջան, և ժողովուրդ ջան, երբ լրիվ գյուղը պատրաստ լինի, ես դա ձեզ ցույց կտամ։ Եվ ժողովուրդ ջան, այսպիսի գյուղ դարձավ 5 րոպեով։ Կարող եք այսպես տեսնել, մի հատ ցույց տամ, այս տաների մեջի մասն էլ ցույց տամ։ Այս տունը այսպես է դարձել, այս տունը այսպես, և այս սա էլ մի քիչ մեծ եմ արել, որ գյուղում այսպիսի մեծ տուն էլ լինի։ Այս գյուղն էլ կարող եք գնահատել, 5 րոպեանոց գյուղը, այսպես մի հատ ցույց տամ լավ։ Եվ ժողովուրդ ջան, այսպիսի գնահատեք, որ գյուղը ավելի լավ դարձավ։ Իսկ եթե ձեզ վիդեոն դուր եկավ, անպայման դրեք լայք և բաժանորդագրվեք ալիքին։ Այսօր այսքանը, ցտեսություն։